Հայկական բարեգործական ընդհանուր միությունը 18-ամյա նախապատրաստական գործընթացից հետո մեկնարկում է ապրի Արմենիա կիրառական քաղաքականության հետազոտական ինստիտուտը։ Ապրին անկախ ապակուսակցականացված վերլուծական ինստիտուտ է, կազմում հայ և օտարերկրյա տարբեր ոլորտի մասնագետներ խորհրդատվական ընկերություններ են։ Նպատակն ամենատարբեր ոլորտներում առկա խնդիրների վերլուծություն անելն ու լուծումներ գտնելն է։ Գործունեության համար առայժմ 35 ոլորտ են առանձնացրել՝ տարածքային և կիբերանվտանգությունից մինչև հանրային առողջապահություն և կրթություն, ասում են համահիմնադիրները։ Մեր գազմագերությունը Հայաստանի մեջ շատ դարբեր ուրեմն ծրագիրներ կմշակե, և մեր թիրախը միշտ եղած է Հայաստանի բեդության, բեդականության հզորացումը դարբեր միջոցներով, գայուն զարգացում և բարելավում ապահովելու համար Հայաստանի և հայաստանցիների մեր ժողովրդի համար։ Ապրին հատկապես մեր ուշադրությանը ավելի շեշտադրվեցավ երկու դարի առաջ, երբ մեր ուրեմն հայրենիքը դարբեր մարդահրավերներու առջև գտնվեցավ։ Ապրիի ֆիզիկական գրասենյակը կգործի Երևանում, վիրտուալ գրասենյակներն ամբողջ աշխարհում։ Այս պահին Հայաստանից, Սփյուռքից և արտերկրից 100-ից ավելի մասնագետներ են ներգրավված թիմում, որոնք համագործակցում են օրենսդիր պետական և հասարակական կառույցների հետ։ Capacity building, ասենք անգլերենով, այսինքն մասնակետներու պատասությունն էլ գադարել, ասենք ձևով անգախ մարմնի գողմ է, որ մասնավոր քաղաքական նպատակներ չի հետապնդել, այլ Հայաստանի պարգավաճումը, Հայաստանի հզորացումը հետապնդել, ինչպես որ HBU-ն է։ Փաստերի օբյեկտիվ վերլուծությամբ, միջազգային և տեղական փորձի կիրառմամբ Դավիթ Հակոբյանն ապրիի շրջանակներում, Հայաստանում և Արցախում առկա հետպատերազմյան ճգնաժամային խնդիրներով է զբաղվում։ Ծրագրեր է մշակում նաև հնարավոր հետագա ճգնաժամերին դիմակայելու համար։ Ամենակարևոր ակտիվներից մեկը Հայաստանն է, դա Սփյուռքն է Հայաստանին, որը մենք շատ դեպքերում ուղղակի ընկալում էինք, որ մեզ ուղղակի օգնում են, չգիտեմ, հումանիտար օգնություն եւ այլն, իրականում դա ինտելեկտուալ ռեսուրս է, հսկական թվով կարող մարդիկ, կայացած մարդիկ, որոնք բան ունեն տալու, ասելու Հայաստանին։ Մենք պետք է կարողանանք այդ բոլոր գիտական, կրթական, ստրատեգիկ, տեխնոլոգիական կապերով իրար միավորենք ու ստեղծենք 21-րդ դարի նոր հետաքրքիր միավորում, որը իմ համար Հայաստանը շատ շանսեր ունի։ Անվտանգություն, կայունություն, բարեկեցություն խորագրով հունիսի 15-ից 17-ը Երևանում ՓԱԿ համաժողովի ձևաչափով տեղի ունեցավ ապրիի առաջին ֆորումը։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։